Բարի գալուս Մերալիկ, իմ ուժեղ, իմ չհանձնվող հայ ազգ։ Ես գիտեմ հիմա բոլորի տրամադրությունը։ Մանավանդ մարդկանց, ովքեր որ գոնե մեկ անգամ Արցախում եղել են, ոչ միայն Արցախցի մարդու համար, այս կորուստը իսկապես շատ դառն է։ Բայց ես շուտով վիդեո կնկարեմ նվիրված այս ամեն ինչին, թե ինչպես հաղթահարենք այս իրավիճակը, ինչպես այս իրավիճակից դուրս գանք, պատվով շարունակենք արարել, շարունակենք ավելի ուժեղանալ, որպեսզի հետ բերենք մեր պապերի հողը։ Իմ հետևորդների խնդրանքով ես հարցրել եի հետևորդներիցս Instagram-ում եւ նաեւ այստեղ ինձ գրում են, որ ես պետք է շարունակեմ նկարել, պետք է շարունակեմ, քանի որ ինձ երեխաներ շատ են նայում, հանուն երեխաների եւ ոչ միայն երեխաների, մենք պետք է շարունակենք աշխատել։ Ես ուզում եմ, որ դուք մտնեք իմ ալիք եւ ժպտակ։ Այո, ողբը մեր սրտում, բայց մենք պետք է ժպտանք։ Ժպտանք, որպեսզի կարողանանք հաղթահարել։ Այսօր ձեզ համար պատրաստել ենք հետաքրքիր բոքսեր։ Բոքսեր երեխաների համար։ Մի քանի օր առաջ Instagram-ում ես ասացի, որ ունեմ լույսեր LED, որով կկարողանամ ավելի ազատ եւ ավելի որակով վիդեոներ նկարել, եւ չանցավ ընդամենը 2 օր, ինձ գրեցին, թե Շուշանիկ ջան, ձեզ ուզում ենք նվեր ուղարկել։ Անկեղծ կլինեմ, շատ-շատ անակնկալ էր, եւ ես համաձայնեցի համագործակցել իրենց հետ։ Հիմա ցույց տամ, թե ինչ լույսեր են ինձ ուղարկել, բայց ամենակարևորը երեխաները, ամենակարևորը նվեր լույսերը բերելուց հետո պարզվեց, որ երեխաների համար բոքսեր են պատրաստել։ Այս եկեք առաջինը բոքսերը բացանք, որովհետև իրանք չեն համբերի։ Տեսեք։ Բոքսերը էսպիսին են։ Սպասի տղես։ Կապույտ են։ Կապույտ ժապավենով են։ Վրան գրված է Edge-ի անունը, նվեր բոքսը, հիմա ցույց տամ ձեզ։ Մի ռոպե, ըստ եւ վարդագույն ժապավենով։ Անահիտին եւ Նոին։ Հիմա ես ցույց կտամ։ Տեսեք, նվեր բոքսն է ուղարկել, ես անպայման վերջում էջը կնշեմ։ Հիմա ես ցույց կտամ, թե ինչպես են բացում եւ ինչ կան թարապես մեջը։ Գնացինք։ Մի հավելում եւս անեմ, շուտով ամանոր է եւ գիտեմ մենք ոչ փոքր ոչ փոքր դրամատություն չունենք, բայց երեխաներին դա չի վերաբերում։ Մենք պետք է ամեն գնով երեխաներին ուրախացնենք, որովհետև երեխաները մեր ապագան են։ Մեր երեխաները պետք է առողջ հոգեբանությամբ մեծանան եւ վայելեն իրենց մանկությունը։ Կարծում եմ, որ այս բոքսերը հիանալի լուծում են։ Հիմա բացենք, տեսնենք, թե մեջը ինչ կա։ Դե հիմա բացեք, իմ սիրուններ։ Ես նենց կանեմ, որ չփչացնես ժապավենը։ Հա, դե ես։ Ինքան էլ հետաքրքիր է, թե ինչ կա մեջը։ Տոնըրա։ Հմ։ Տեսա՞ր արդեն։ Դե բայց։ Արա։ Արա։ Ինչ կոմայ մարկա։ Հերթով, հերթով հանում ենք։ Մի վարկյան մի հատ հանենք այստեղի։ Ես արդեն եմ ընդդեմ, ես կամ որի ես ունեմ։ Ուրեմն հիմա տեսնենք, թե ինչ կա, ոչ կամ աստղես։ Նոինը բացենք հերթով, լիզուն։ Դուր։ Մոտեց ինձ լիզուն։ Լիզուն, փուփ լիզուն, սուրպրայզ, Անահիտին է լիզուն, տեսնենք, չուպաչուպս ինձ թվում է բոլորովին փորձել եք սրանից, չուպաչուպսի այդ վատնի համբամբակը համել բան, ծամուն, ի՞նչ է, մարշմելո է, ուրեմն էս ժիլեկաները։ Վաու։ Այ, Անահիտը։ Վայ, Անահիտը սրանից ունի։ Ուղղակի էսի մեծ դա։ Էսի, էս կարող եմ մտքերն եք արդում դուք։ Նո, էս շատ էլ ունի։ Էլ ինչ ունենք, հելը բաց տեսնենք։ Բլակնոտիկ։ Բլակնոտիկ։ Մարոժնին։ Ես հետո հերթով ձեզ ցույց կտամ, թե մեջ ինչ է, որտեղ իրանք շատ են ոգևորված, բնական է։ Մյուսը էլ ինչ կա տղա, հլը բաց։ Ա, այ տրոլիները շատ համով են, շատ են դրում։ Ասո դնա։ Կաշիլյոք։ Ա, կաշիլյոք տղես, հլը։ Դու ունես կաշիլյոք տղես։ Տղայական։ Օ, ինչ ավեցնա։
Ես լիքը կաշվի օգնեմ։ Եվ ինչ կա, բայց մենք ամենակարևորը մոռացանք։ Ամանորյա գլխարկները, ամանորյա տրամադրությունը։ Հիշում ես ու ապեր։ Այո, կրեստոները։ Նու ես ավելի շատ սա հավանեց։ Տիկտոկի կանֆետները։ Տիկտոկի կանֆետները, բեբի բոքս։ Ու իմ ամենասիրած բաները, որոնց են գրիչներ։ Գրիչներ։ Նու հենա բաց տեսնենք էլ ճատահա։ Շուրա։ Բանալիկ։ Սա հենա, սա ի՞նչ էր, չհասկացանք։ Տրուբոչկա։ Տրուբոչկա։ Այդ ի՞նչ տրուբոչկա է։ Աբուշ։ Բայց դու սա չես բացել, տեսնենք թե մեջ ի՞նչ է։ Я, наверное, знаю, что там. Հենա բաց։ Я, наверное, знаю, что там. Ամեն Աղջիկ, շատ շատ։ Մամա, ես իրքը ունեմ սենց բան։ Փայլերով ան, ահի։ Ուխ, ստացի։ Ցույց դուր սարքացած, որ եթե ցանկանան ցույց տաս ինչպես ես պատրաստում։ Նույնիսկ իր կարևոր բաներով զբաղացինք, շատ սիրեց ես։ Հələ։ Սենց տոպրակում էի, մեջի ջուրը պատրաստել եմ ձեթը մլցրել։ Հետո որ ժամանակ ունենանք ցույց կտանք։ Անա, այդ վերջացավ բոքսըդ։ Հիմա հա։ Ահա։ Հիմա նոյ, դու քոնը միջի վերջ քիչ շտվեցի։ Մամա, ես հիմա չբացեցի։ Դեմ բացում իմ ձողը։ Դենաս նույնն է, ինչ ծելի եսի։ Մամա, մի հատ քվաշի։ Ես դուրս սախ կանեմ։ Շարունակենք, տեսնենք թե նոյի մոտ ինչ կա։ Այդ գլխարկները դրեք, էլի ինքան ամանորյա է։ Դրեք։ Դնեմ։ Հա։ Ֆունտես։ Հետևից մի հատ բաց, գլիչուկ կա, ինչ որ։ Պրովոկա է։ Ինչով էս բաներ էս բոքսը, մտքովս երբեք չեր անցնի։ Հելա դղաս, դուր ես կեզ օգնեմ, հա, դուր։ Վերջ անեցին, պարձվեց լույց կա վրան։ Դի, կատա։ Հա, ես կպահենք ամանորին կտնեք։ Ես տոնածառ եմ, ես էլ եմ տոնածառ եմ, ես տոնածառ եմ, տոնածառ եմ, տոնածառ եմ, տոնածառ եմ, տոնածառ եմ, ես երեխա քեզ ուրախության համար արժեն էս բոքսերից դեպի տոնածառ եմ, դե հիմա տեսնենք էլ ինչ կա, տոնածառ ջան, տոնածառ եմ, տոնածառ եմ, տոնածառ եմ, Լակնիկ, լակնիկ գրիչո, պախպախակա տեսա՞ տղես։ Պախպախակա տես։ Հիմա տեսա։ Էլ ինչ կա։ Ա, կաշիլյոք։ Կաշիլյոք դու չունեիր կաշիլյոք, տես։ Չէ, ինքը իրականում կաշիլյոք չուներ։ Հիմա քո փողերը կպահես մեջը, հա տղես։ Ով տեսելա մամայի վիդեոները, ես։ Այստեղ էլի կոնֆետներն են, նոյը արդեն չի համբերում, ուզում է իրա ոթոլը բացի։ Բաց տղես։ Անյա շատ ոչլներ ունի, նոյը չունի։ 3 կապ ունեմ, այսօր։ Այո! Կապույտ։ Կապույտ ոչլանույնը։ Այսօր տրուբիչկա։ Ես նոր մեսի տրուբիչկա։ Մեկ է ուջի տենամ տոպրակը։ Ինչ ավեսա։ Արդեն զգացի, որ տղես այդ բանն էլ դիր վրան։ Սենց։ Այո, տրուբիչկան։ Տրուբիչկան վրան պետք է դնես։ Մեջը այդ բաներն է հատուկ պահիչները, որ բան մնա էլի։ Էդի բանը թեղա։ Դիր։ Ստեշ։ Վերջ։ Ես լիժ ունեմ բաթում։ Տեսակ թե ինչ կան նվերներ կար բոքսի մեջ։ Հիմա ձեզ հանգիստ ցույց տամ թե ինչ կար մեջը։ Ուրեմն այսպեսի գեղեցիկ գլխազարդ, նոթատետր, նույնն էլ Անահիտի մոտ, գլխազարդ եւ նոթատետր։ Կոնֆետների եւ ծամունների քաղցրեղենի հավաքածուն է, այսպես։ Այստեղ էլ կան կոնֆետների հավաքածուներ։ Գրիչ ամեն մեկին, այստեղ նոյին գրիչը ուրա, այնպես տալել գրիչը, հեսա։ Պարզվեց սա էլ է գրիչ, տեսեք։ Ահա, տեսեք։ Սպես դուր հագին։ Կար նաև սլայմ բոթլ, դասեկանահիտինն էլ է սլայմ բոթլ։
կարծես թե այսքանն էր երեխաների բոքսերի մեջ, կարծում եմ հիանալի է պարզապես, ինչքան ուրախացան տեսակ, անակնկալ է, շատ հետաքրքիր է երեխաներին նոր տարվա համար, այնպես որ ծնողներ ջան, անպայման տակը կնշեմ մեջը, գնացեք եւ նոր տարվա համար անակնկալ եք ձեր փոքրիկներին։ Երեխաները արդեն վերցրեցին իրենց նվերները, գնացին, հիմա ձեզ ցույց կտամ իմ ինձ համար շատ սպասելի նվերներ, պաստորեն ինձ ուղարկեցին ոչ թե մեկ LED լույս, ուղարկել են երկուսը, մեկը սեղանի համար է, մեկը շտատիվով է, կանգնովի է, 2 մետր բարձրությամբ, հիմա ցույց տամ, առաջինը, այս կրկին ուղարկել են նվեր բոքս շոփ արդեն, իրենք 2 տարբեր էջեր են, այստեղ ավելի շատ աքսեսուարներ, այսպես պատյաններ, այս լույսեր, power bank-եր, այդպիսի բաներ են վաճառում։ Հիմա տեսեք, սա սեղանի համար դրվելու LED-ն է, եւ անպայման ասեցին, որ քանի որ իմ հեռախոսը շատ լավ հեռախոս է, iPhone 5 է, իմ հեռախոսի համար առանձին այսպիսի հարմարանք են դրել, որովհետեւ այս լույսի մեջինը նախատեսված չէր iPhone 5-ի համար, իրանք հատուկ առանձին այսպիսի դրել են հետը, դուք բաց եմ տղես սու այմը, բաց եմ, չլինում բացել, լավ տաստող քուրիկը բացի դան բանը, գնատե, հիմա բաց եմ, այստեղ վրեն գրված է LED 6, 3 colors can be adjusted, 3 գույն կա, desktop phone holder, ուրեմն վրան հեռախոսի բան կա պահելու տեղը, մեսա, տեսեք, 3 երանգ է, հիմա բաց ենք, անկեղծ կլինեմ, շատ սպասված նվեր էր, որովհետև ես շատ էի ուզում LED լույս ունենալ, որպեսզի վիդեոներս ավելի մաքուր ստացվեն եւ ավելի որակով ձեզ համար ավելի լավ վիդեոներ նկարեմ, տեսեք, այստեղ այդ իմ ասացն է, որ մի քիչ ավելի լայն է եւ չի լինում տեղավորել, դրա համար իրենք առանցին 5-ի դրել են հետը, կներեք որ եկա, նոյի բանալին չգիտեմ, մեջնա, նոյի բանալին իր որ կա այդ հենց այդ դրա մեջնա, ուրեմն այսպես, հիմա իհարկե այս ամեն ինչում ես չեմ կարող սա կպցնել, ամուսինս պետք է օգնի, այդ օձեզյան պետք է օգնի, որովհետև ես մի վարկյան կտեվի սա փչացնելը, 2 հատ այսպես պահիճ կա, սա ոտքն է եւ հենց ինքը լույսը, իդեպ ուզեմ ասել, որ ցանկացած լույսեր, որոնք Չինաստանի է արտադրության լույսերը եւ ոչ միայն Չինաստանի, իրենք գալիս են, տեսեք, այստեղ փոչիկը կա, բայց իր պերիխադիկը չկա, առանց պերիխադիկ են գալի, այսինքն ցանկացած պերիխադիկով կարող եք օգտագործել, իրենք չունեն իրենց այդ պերիխադիկներ, դա նորություն չէ, ես վաղուց դա գիտեի, որովհետեւ շատ եմ, հիմա չգիտեմ ինչպես են միացնում, հա, չգիտեմ, հեսա այդ ձեզան կնայեմ, այսպես էս ինչեր ծաներ է ոտիկը, այդ շատ լավա, որ ծաներ է, որ շուրջ չգա, սա էլ ոտիկն է, տակը, ես, հա, գրուզա մեջը, ես անկեղծ կլինեմ, չեմ կարող սա հավաքել, կխնդրենք, որպիսի, անգամ այստեղ ինստրուկցիան չկա էլի հավաքելու, կխնդրեմ, որպիսի Էդո ձեզեն հավաքի, այստեղ, լդես մեջ ինչա, ոնց որ էլի մի հատ էլ սենց ոտիկ լինի, լդես, հավանաբար մենք կնայենք YouTube-ում ինչպես են սա հավաքում, կոմետ ու ձեզան գլուխ կանի, որտեղ մեջը չկա հավաքելու սխեման, նկարը կա, բայց մեջից էլի ա դուրս գալիս, տես հետ մեջի տրուբան դուրս ա գալիս, հետև երկարը, տեսեք, հետևից բրդեց, այսպես տակից բրդեց, դուրս է կավ, սեղ է ձեզը, 5-ը, մի թանկած հեռախոսը, չնայած իմ հեռախոսը շատ լավն է, շատ գոհ եմ, ինքը նույն էլի եմ ասել, 5-ը, 5-ը են ասում, S-E, ABC, S-E, S-E, հա, S-E, C, մի խոսքով, ինքը 6-ը նույն բանն է, ծրագիրն է մեջ դրած, 5-5-ը սերը չի, նորն է, նոր ասելով 2 տարվա արտադրանք է,
Ես սրանք իհարկե կպահեմ, որովհետև մոտ ապագայում պատրաստում եմ, ինձ պատրաստվում եմ, ինձ նոր հեռախոս գնել եւ սրանք ինձ շատ պետք կգան։ Հետո դու ձյաձայինը 6 է սա, էլի ինքը կարողնա սրանք օգտագործել։ Բայց կարող է քոնը, էսի որ դու օգտագործես, էսի դնես վրան, հա։ Մամա, որո։ Հա, հա ջան։ Փոքրին է էսի։ Հա, հեսա։ Էս էլ գրուզիկն այդ, էսի սեղանին դնովինա։ Այն։ Դու դիր 6 էսին ապրեն, հա։ Էլի բաներ կա, բայց։ Չէ, չկա, տես։ Կողքից բաներն է, սրանք որ դնում ես։ Հա, դա էդ է, հա։ Կողքից է դնում, մեջ դա վիշի դնում։ Տեսեք, հարմարանքը կողքից է, երկու հեռախոս դնելու համար է։ Տուրին։ Հա։ Լավ, թող այդ ձեզան սամի հատ հավաքի, ես ձեզ ցույց տամ մեծը։ Ահա, ուրեմն մեծի հետ այս մեծ լույսն է, մեծ LED-ը։ Հիմա կբացեմ։ Նայ։ Պապ։ Կոնո։ Շատ լավն է։ Նոյա։ Անկը բերես մի հատ ես ուտեմ դրանց, գիտես ես այդ տրոլիներից շատ եմ սիրում։ Քիսուին ես։ Շատ քիսեմ։ Հելենոյ, ո՞նց։ Քանի սիրում ես տրոլիները, շատ քիսեմ։ Ահա։ Բացեցի մեծ LED-ը, 26 սանտիմետր։ Ահա դա կարա կոֆիտանի։ Չէ, հեսա այս կտանեմ։ Մենք ցույց լայք։ Տեսեք ինչ մեծն է։ Այս կանգնովինա, որով եւ պետքա վիդեոներս նկարեմ։ Հիմա փորձենք բացել։ Օ՜։ Տեսեք։ Կրկին հետը։ Տեսեք, էսպիսին է կա։ Իրա բոլոր աքսեսուարներն են, որոնցից ես գլուխ չեմ հանում, հետո ձյաձյան պետք է անի։ Ուտն էլ է հետը։ Հա, ամեն բանի էսա։ Ուտը բրենա։ Հա։ Այն որ վիդեոներն էին է անում, այսենց կարամ անեմ արդեն, էլ չեմ կարա։ Այն ժամանակ չեք, ուշի դուրս գալիս։ Ժամանակ չեք կարա անեի։ Հիմա կփորձենք միացնել, ես լույսը վառեմ, որ դուք տեսնեք։ Եվ իհարկե ոտիկը։ Ոյ, որը ջարդելու էի, չօգտագործած։ Տեսեք։ Ինչ խոսք, շատ ուրախ եմ։ Չեմ թաքցնում ուրախությունս։ Շտատիվնա։ Ջան։ Չէ, սա ես կկոտրեմ։ Հեսա այդ ձեզեն կբացի, բացած կնկարեմ։ Ջան։ Կարո՞ղ եմ շատ։ Ահա, ի՞նչ այն։ Ես ծամնա տղես։ Հա գիտեմ։ Լավ է որակով։ Հա։ Հիմա հավաքիմ, լույսերը հավաքած վիճակում եւ նկարած ցույց կտամ ձեզ։ Տեսեք, ուրեմն Էդգար Զազյան հավաքեց ոտիկն է, վրան երկու հեռախոս է, Անահիտի հեռախոսն է, հա Անահիտի հեռախոսը ինձ լավն է։ Անահիտի հեռախոսն է ու Էդո Ձեզայի հեռախոսն է, հիմա տեսեք։ Ես power bank-ով։ Հա, power bank-ով ենք միացել։ Միրոպե։ Միրոպե։ Արվես միրոպե, ենքո։ Օպա, բաժերեք положеնիկա։ Ինքը ունի մինուս է սա։ Օ, տեսա։ Ունի մինուս, ունի պլյուս։ Ահա, ի՞նչ ավեսա։ Բա արդեն կարաս անենց լինելը փոխում է։ Կարմիր, տեսա։ Վաո։ Տեսեք ինչ հավեսա։ Կլաս։ Մամ, վերջապես ես լույսիկ ունեցա։ Այս փոքրն է։ Հիմա մեծն էլ սարքի է դոդյաձյան։ Մամ, այս սեղանի դրվելու համար է, ճիշտ ասած միգուցե սա դոդյաձյան օգտագործի, որովհետև դոդյաձյանին էլ է պետք գալիս լույս։ Ինձ մեծն է ավելի շատ պետք գալիս, չնայած դե մեկ օգտագործենք էլի։ Տարավ։ Գուտեն, ճիշտ ասում, երեխեք գուտեն գրուխը։ Հա, վերջ հավաքեց արդեն այդ ձեզյան նաև մեծ շտատիվը, ին բոյի համեմատ է հավաքել, ես կասեմ քիչ բարձր է երևի, բայց քիչ ասն ինքը այստեղից ռեգուլիրովկա է լինում, տեսեք, ուզում է ներքևից է լինում ռեգուլիրովկա, իջնում է, ես որ կարատաշկա, բայց ինքը մինչև 210 է, այսինքն 2 մետր 10 սանտիմետր բարձրանում է, տեսեք հիմա տակն էլ ցույց տամ ձեզ, այսպես, ոտիկներով ամուր կանգնում է, այսպես, հիմա կմիացնի, հերվից կնկարեմ հեսա։ Ահա, հիմա միացրա լույսը։
Պուլտովա։ Էլի ինքը էստեղ բան է լինում, փոխվում է գույները, երանգներն էլ է փոխվում, տեսեք։ Հեռախոսի մեջ է։ Այդպես հիմա չգիտեմ սա ինչ է։ Հա, սա մինուսն է լինում։ Պլյուսը չկա եւ կա պլյուսը, հա։ Տեսեք։ Ուղակին տիրո։ Էսի։ Տեսեք։ Նվերդ որտեղ ուզում ես, տեսեք։ Ահա։ Էսպես։ Ես հույս ունեմ, որ լույսերը ինձ կդիմանան, որովհետև ես շատ հայտնի տեխնիկա փչացնող եմ, բայց խոստացել եմ Էդոջաջային, որ այս անգամ չեմ փչացնի, որովհետև շատ երկար եմ սպասել, սա ինձ շատ է պետք հետաքրքիր ավելի որակով վիդեոներ նկարելու համար։ Ուզում եմ ասել շնորհակալ եմ շատ Նվեր Բոքսին, Նվեր Բոքս Շոփին եւ Նվեր Բոքսին, որ այդքան ուրախadir են ինձ հետեւում։ Այսինքն իրանք հետևել են, լսել են, որ ես կարիք ունեմ սրա։ Շատ շնորհակալ եմ, որ այդքան ուրախadir են իմ հետևորդները իմ հանդեպ։ Անպայման երկու էջերն էլ տակը կդնեմ, կնշեմ, գնացեք, այս լույսերը կարող եք ձեռք բերել Նվեր Բոքս Շոփից, իսկ երեխաների բոքսերը կարող եք ձեռք բերել Նվեր Բոքսից։ Երկու էջերն էլ կդնեմ անպայման, գնացեք, գնումներ կատարեք նոր տարվա շեմին։ Այս իրավիճակում ավելի շատ պետք է իրար ուրախացնենք, ինչի համար, որովհետև մենք պետք է հասկանանք, որ այս ծանր մարտերն 45 օր աստվածային մարտեր են տարել մեր տղերքու, այսօր մենք պետք է մեր տղերքին դիմավորենք հպարտ ժպիտով եւ իհարկե խոնարհվենք բոլոր են զինվորների համար, նահատակների համար եւ շնորհակալ լինենք հեն տղաներին, ովքեր որ ողջ մնացին, ովքեր որ պետք է գան եւ տեսնեն միայն ու միայն ամուրթիկունք։ Մենք պետք է չկոտրենք մեր տղաներին շարունակելով ապրել, արարել, զինել մեր երկիրը, սպառազինել մեր երկիրը, որպեսզի շուտ ապույտ կերպով հետ վերադարձնենք մեր պապական հողերը։ Շնորհակալ եմ, որ ինձ դիտում եք, շնորհակալ եմ, որ ինձ ոգևորում եք։ Ես էլ լինելով հայուի շարունակելու եմ, ես ապրելու եմ եւ արարելու եմ Հայաստան, չնայած նրան, որ օրերս առաջ լրացրել եմ գրին քարտը, բայց լրացրել եմ չուզելով, պարզապես տեսնեմ կհաղթեմ թե չէ, եւ ես պետք է շահեմ գրին քարտը ու չգնամ, մնամ իմ Հայաստանում, մնամ ու արարեմ այստեղ, որտեւ այսօր ավելի քան ես շատ եմ սիրում իմ երկիրը, այսօր ես ավելի շատ եմ սիրում հային։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, կհանդիպենք։ Հա, մոռացի ասեմ, որ ես արդեն շտատիվով եմ նկարում, չեմ հավատում, ու հիմա ուզում եմ փորձարկեմ լույսը, տեսեք, հիմա առանց լույսը շտատիվը։ Հիմա լույսով, մի հատ լույսարա։ Ահա։ Շնորհակալ եմ շատ։ Հələ կարմիրը կդնես։ Վաո։ Այո, դակրքիր, հետաքրքիր է, էլի երակները։ Սա գիշերային սյոմկաների համար իդեալական է, որովհետև ես գիշերն եմ շատ եմ անում սյոմկաներ։ Շնորհակալ եմ շատ-շատ։ Կհանդիպենք։